Պարոն Սիմոնյան, ես հարց ունեմ։ Այնուամենայնիվ պատգամավորը կոնկրետ հարց է տալիս, ասում է կոնկրետ համայնք է նշում, ասում է երբ է լինելու։ Հիմա կովիդ ա եղել, ուրիշ պատճառ ա եղել, համայնքը մեծացել է, իրանք կարող են կազմակերպել, իրանք չեն կարող կազմակերպել։ Դուք փոխնախարար եք։ Պրոբլեմ ա եղել, երբ է այդ նշված գյուղերի, տարածքների հարցը լուծվելու։ Ես ձեզ խնդրում եմ, ես հասկանում եմ, որ հիմա դուք ստեղը տեղից չեք կարողանալու կոնկրետ ինչ-որ թիվ ասեք եւ էլ ձեր յուրաքանչյուր պատասխան ինչ-որ ընդհանրական բնույթ է կրելու։ Ես ձեզ խնդրում եմ գրավոր ինձ, ես եթե պետքա գրավոր ձեզ հարցը կուղարկեմ հնչեցված պատգամավորի, գրավոր ինձ պատասխանեք, որովհետեւ ճիշտ է ասում ինչ որ ասում եմ։ Ճիշտ է ասում, մինչև 19 թիվը չի եղել։ Այդ չի եղել, նշանակում է պիտի եւս մինչև 2029 թվականն էլ չլինի, հա։ Խնդրում եմ գրավոր ինձ պատասխանեք, երբ է այդ հարցը լուծվելու, ով է մեղավորները եւ ով է պատասխանատուն։ Շնորհակալ եմ։ Կարող եք Շատ լավ, չարձագանքել, եթե ուզում եք։